Հիմնադիր խորհրդարանի անդամ Հրաչիկ Միրզոյանին դանակահարելու մեջ կասկածվող Կամո Խաչատրյանը այսօր ձերբակալվել է և քրեական գործումներ գրավել, որպես կասկածյալ ազատությանը հայտնեց քնչական կոմիտեի նախագահի խորհրդական Սոնա Տրուզյանը։ Ավելի վաղ Տրուզյանը փոխանցել էր, որ Խաչատրյանը ինքն է մեղայականով ներկայացել Գյումրիի ոստիկանության բաժին և հարցաքննվում է որպես կասկածյալ։ Այն անձը, ով ընդուժողը ճանաչել էր որպես իրեն մարմնական վնասվածք պատճառած անձ, իսկ Գյումրի քաղաքի բնակիչ Կամո Խաչատրյանի մասին է խոսքը, այսօր ինքն անգամ ներկայացել է ոստիկանության բաժին մեղայականով։ Դուք ասացիք Կամո Խաչատրյան։ Այո։ Մի ճշտող հարց, դա այն անձն է, ով լուսանկարը այսպես համացանցում տարածված է։ Ես նշեցի, որ խոսքը վերաբերվում է այն անձին, ում ուժողը ճանաչել էր կամ մատնանշել էր որպես իրեն մարմնական վնասվածք պատճառած անձի։ Նախաքննական մարմինը 72 ժամ ունի Կամո Խաչատրյանին որպես մեղադրյալ ներգրավելու և մեղադրանք առաջադրելու համար։ Հրաչիկ Միրզոյանը դանակահարվել էր շաբաթօրը հիմնադիր խորհրդարանի Գյումրիում կազմակերպած հանրահավաքի ժամանակ։ Միջադեպից հետո ընդդիմադիր շարժման անդամները հայտարարեցին, որ Միրզոյանը ճանաչել է իրեն դանակահարողին և համացանցում տարածվեց նրա լուսանկարը։ Լրատվամիջոցները գրեցին, որ դանակահարության համար կասկածվողը Գյումրիի բնակիչ է, ում գիտեն որպես Ռուդիկ Խաչատրյան։ Երեք քնչական կոմիտեից ազատությանը հայտնել էին, որ խուզարկել են դանակահարության մեջ կասկածվողի բնակարանը, նա սակայն այդ պահին տանը չէր եղել։ Հարուցվել էր քրեական գործ քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով, որը նախատեսում է 3-ից 7 տարվա ազատազրկում։ Անձը Հրաչիկ Միրզոյանը ճանաչել է որպես դուժող և հարցաքնվել, և լուսանկարում նա մատնանշել էր մի անձի, ով ըստ դուժողի իրեն պատճառել էր մարմնական վնասվածք, և քննիչը հանձնարարություն էր տվել ոստիկանության ստորաբաժանումներին հայտնաբերել լուսանկարում պատկերված անձին և ներկայացնել վարույթ իրականացող մարմնին, այսինքն քննիչի։ Հիմնադիր խորհրդարանի ներկայացուցիչ Վարուժան Ավետիսյանը այսօր ազատության հետ զրույցում ուշադրություն հրավիրեց այն հանգամանքի վրա, որ միջադեպից 4 օր անցել ոստիկանները չկարողացան հայտնաբերել Խաչատրյանին։ Ոստիկանությունը հանդես է գալիս պարզապես որպես ռեժիմի գործիք նրա հանցավոր կառավարումը երկարաձգելու նպատակով։ Այդ գործիքների մյուս գործիքը հանցավոր տաժն է, և այդ երկու գործիքները ռեժիմի ցուցումով բնականաբար անհրաժեշտության դեպքում իրար հետ գործակցում են։ Դեռ Գյումրիի հանրահավաքի ժամանակ ակնհայտ էր, ոստիկանները հանցավոր անգործություն են ցուցաբերում, նրանք մի պահ լքեցին հրապարակը, հնարավորություն ընձեռելով խաժամուժին իրենց սև գործը անել, շարունակեց Ավետիսյանը։ Միաբան մարմիններից ոչինչ չեն ակնկալում, բոլոր դեպքերը Ալեքյանի Գոմշյանի հետ կապված օկտեմբերի 19-ի դեպքից սկսած, մեքենաների հերկիզումներ, Գևորգ Սաֆարյանի դեմ մահափորձ, հունվարի 15-ի ազատության հրապարակում ոստիկանների ապօրինի գործողությունների հետ կապված գործերով, Բերձորի դեպքով պետական ահաբեկչության, մարտի 7-ի մեր Գյումրիի ավտոերթը կասեցնելու գործողություններով, երբ ոստիկանություն և քրեական տարը համագործակցում էին այնքան բացահայտորեն, որ ակնհայտ էր, որ նրանց ուժերով մեր դեմ ուզում են սադրանք հրահարել անգամ Գյումրիի ու Պատոսարանի մոտ աշխարհաքաղաքական նշանակություն տալով այդ հարցին։ Այս ամենը խոսում է հանցավոր համագործակցության մասին։ Ինչ վերաբերում է Գյումրիի բժշկական կենտրոնում գտնվող Հրաչիկ Միրզոյանի առողջական վիճակին, ում փայծախը դանակահարությունից հետո հեռացրել էին, այսօր նա վերակենդանացման բաժնից տեղափոխվել է հիվանդասենյակ։